Երևանն էլ վատը չի, բայց Արցախն ուրիշ է, ասում են Արցախցի փոքրիկները։ Ամեն մեկը սրտում ու մտքում իր տանն է, իր աշխարում։ Ճիշտ է, երեխաները ընկերացել են, խաղում են իրար հետ, գրենական պիտույքներով ու խաղալիքներով փոխանակվում, բայց մեկ է՝ տուն են ուզում։ Մեկն իր տիկնիկն է կարոտել, մյուսը սենյակը, երրորդը նկարչական ալբոմը։ Տիկնիկին պիտի երևանյան օրերից պատմեն, ալբոմում էլ նկարելու նոր թեմա կա՝ հաղթած զինվորի վերադարձը։ Փոխվել է օրերս, քանի որ այնտեղ ընկերներիս հետ խաղում եմ, ճիշտ աստեղ եմ խաղում, բայց այն ձև չէ, ինչ ձև։ Պապան ասում է, որ հաղթելու ենք։ Մենք հաղթելու ենք եւ թուրքերը մեր ձեռքից մեր հողերը չեն վերցնի։ Տիկին Իրինան Մարտակերտից է, դեռ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ բանկի կառավարիչ էր։ Աշխատանքի բերումով հայրենակիցներին շատ է օգնել։ Հիմա սիրտը ծանրացած է, ասում է, ես այստեղ եմ, իսկ մեր տղերքը սահմանում, նրանց ոչնչով օգնել չեմ կարողանում։ Մեր տղից մեզ ասում են, որ հույս ունենք լավ ալինելու, մենք էլ թիկունքում ավելի ոգևորվում ենք։ Արցախյան առաջին պատերազմի ամբողջ ընթացքում Ստեփանակերտից չեմ հեռացել, ասում է Տիկին Լիդան։ Հիմա էլ կմնար, միայն թե թորներն են շատ փոքր։ Նրանց քիչ թե շատ անհոգ ցունը չխախտելու համար էլ որոշել են ժամանակավորապես տեղափոխվել Երևան։ Ամեն մեր միջիվոր հավասարիս մեր չի թուրքերի համար։ Ես դրանով պարտանում եմ, որ մեզ այդ ձևի տղեր ունենք։ Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունների հենց առաջին օրը սեպտեմբերի 27-ին ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի առաջարկով Օլիմպավանը հայտարարեց, որ պատրաստ է հյուրընկալել Արցախցի մեր հայրենակիցներին։ Տեղ հատկացնելուց բացի Ծառուկյանի հրահանգով Օլիմպավանում ապաստանած 200 արցախցիներին հատկացվում է սնունդ եւ աշխատակիցներն անում են ամեն ինչ, որպեսզի որևէ բանի կարիք չունենան։ Նույնիսկ երբ պարոն Ծառուկյանը գտնում էր ազգային անվտանգության ծառայությունում, նա ջանք չէր խնայում, որպեսզի կարողանար ապահովել, եւ մենք ամսի 27-ից, երբ դեռ նա այնտեղ էր, իր միջոցներով իհարկե անձնական մենք փորձել ենք այս ամենը կազմակերպել։ Ոչ մի բանի կարիք չկա, ասում են արցախցիները, ամեն ինչ տեղը տեղին է, միայն թե ուզում են տուն դառնալ։ Լավ ընդունում են, օրը 3 անգամ կերակրում են, մաքրությունը ամեն ինչ տեղին։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ բարձր մակարդակի է, բայց այդ ցավը, որ մեր հետ է, ոչ մի տեղը մեր համար լավ չինի։ Հիմա մեր Արցախում պատերազմը սաղը սպասում ենք, երբ ավարտվելու։ Մենք հայերս, ասում են նորատատը, 4 պատերազմ ենք տեսել, ամենածանրն էլ Արցախյան առաջին ու այս կռվի օրերն են, բայց մեկ է, մենք հաղթել ու վերածնվել գիտենք։ Գնալու ենք, սարքելու ենք, չենացնելու ենք, դպրոցի զանգը հնչեցնելու ենք, գյուղը նորից վերականգնելու ենք, ոչինչ, մենք սովոր ենք ավերակներից վերահառնելու։ Նորատատի հարցները համացանցում լուսանկար էին տեսել, որ ադրբեջանցիները իրենց տան վրա դրոշ են դրել։ Բան չկա, ասում է, դա էլ կանցնի, կգնամ դրոշը ինքս դեն կնետեմ։ Ոչինչ, իրենց դրոշը ամեն ինչ չի, պատերազմը, մեկ-մեկ կհաղթանակի, մենք իրենք, բայց հաղթանակը վերջնական մեռնալուներով, թուրքը երբեք մեզ չի հաղթանակ, երբեք չհավատա։ Առաջնագծում կրվող իր տղաներից միայն նրանց որպիսությամբ է հետաքրքրվում, ասում է, լսել է, որ ադրբեջանցիները ցորենով բարձած մեքենան դռնից տարել են, ասում է, բան չկա, մեր սերմերը դեռ ծիլ են տալու։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։